Եղանակը նույնն է, բայց մենք փոփոխվում ենք, շարժվում ենք առաջ եւ հայտնվել ենք հյուրասենյակում արգելներս ունենք հյուր, բարի լույս բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, բարի լույս նաեւ քեզ հյուրասենյակում չենք ողջունում։ Այո, բարի լույս։ Բարի լույս բոլորին, ովքեր մեզ հետ են, մենք ունենք հրաշալի հյուր, փոքրիկ հրաշք ու եւ ողջունում ենք, բարի լույս։ Բարի լույս։ Երկչուհի Մերի Քոչարյանն է մեր հյուրը։ Մեր ինչպես անցկացրիր տոները, Ամանորյան։ Ես ամանորյա տոները շատ ուրախ անցկացրեցի իմ ընտանիքի հետ, մեր տանը մենք անցկացրեցինք ամանորը եւ շատ հետաքրքիր անցավ մեր ամանորը։ Հետաքրքիր անցավ, որովհետեւ ձմեր պապին հետաքրքիր նվեր էր բերել, թե ուղղակի հետաքրքիր անցավ։ Ուղղակի հետաքրքիր անցավ։ Իսկ ի՞նչ նվեր էր բերել ձմեր պապին։ Ձմեր պապին ինձ նվեր չէր բերել, քանի որ ես չէի ցանկացել ձմեր պապին նվեր։ Բայց դու ունես տեսահոլովակ, հա՞, նվեր չիքո, բայց ունես տեսահոլովակ։ Ինչ տեսահոլովակի մասին խոսել, քո գործունեության անդրադառնալը խոսենք նաև առավոտների մասին։ Ինչպեսին են քո առավոտները, ինչպես են դրանք սկսվում, ինչ ես անում առավոտյան սովորաբար։ Իմ առավոտները նույնպես շատ ուրախ են սկսվում, առավոտյան ես միշտ մարզանք եմ անում։ Իմ եղբայրն էլ միշտ առավոտյան ասեմ, որ քանի որ նա սպորտով է զբաղվում, վազում է միշտ իր առողջության համար։ Այո, առողջ ապրելակերպով։ Առողջ ապրելակերպին է հետևում, այո։ Այո, մենք ընտանիքով առողջ ապրելակերպին ենք հետևում։ Բրավո, այդ է ուսանելի խորհուրդ, հա, եւ հատկապես հետտոնական այսօրին չի խանգարի առավոտյան լիցքային մարմնամարզություններ հարգելնել, սկսել բեռնաթափել սկսված առավոտից, այո, խնդրեմ։ Մերին 10 տարեկան է։ Երկում եմ, միայն երկում ես, թե երկեր գրում, նվագում, թե միայն երկում ես։ Նվագում եմ նաև, հաճախում եմ դաշնամուրային բաժին, հաճախում եմ երաժշտական դպրոց դաշնամուրային բաժին։ Իսկ ինչպես ես այդ ամենը համատեղում դասերի հետ։ Իհարկե մի քիչ դժվար է, որտեղ այդքան ժամանակ չեմ ունենում, բայց ամեն դեպքում իմ դասերը ես կատարում եմ, քանի որ ամենակարևորն է, որպեսզի դասերը լինեն լավ սովորեմ ես դպրոցում եւ իմ առաջին լավ սովորեմ եւ իմ հայրիկը խոստացել է, երբ ես լավ սովորեմ, նորից շարունակեմ լավ սովորել ու կունենամ նոր տեսալովակներ։ Ահա թե ինչպես է։ Այսինքն դու լավ ես սովորել, քեզ խելոք ես բայց դրա համար հիմա ունես տեսահոլովակ, ոնց համոզեմ երկի հիման վրա։ Այդպես ես համոզել հայրիկին, հա, ոնց համոզեմ, այդպես ես համոզել, որ ես լավ կսովորեմ եւ ինձ տեսահոլովակ, այդպես երեխաները ինչ են պահանջում։ Պաստորեն տեսահոլովակ ես պահանջել, ունես տեսահոլովակ, քո առաջին տեսահոլովակն է։ Այո։ Եվ պատմիր, թե ինչպես ստացվեց, ինչ։ Ովքեր են ու դիմեցիր, նախ երկից խոսենք։ Երկնով է գրել։ Երկը գրել է Մանե Հակոբյանը, որին շատ շնորհակալ եմ, որովհետև նա գրել է շատ գեղեցիկ երգ իմ կարծիքով, ինձ համար շատ լավ երգ է ստացվել, եւ ես շատ համանեցի, երբ առաջին անգամ լսեցի այդ երաժշտությունը։ Շատ համանեցի, լավ է։ Եվ դու արդեն որքան ժամանակ է, որ երգում ես, լավ, այս հարցին առ։ Արդեն 5 տարի է երգում եմ։ Հիմա որոշեցիր, որ ժամանակն է տեսալովակի Մանե Հակոբյանը գրեց երգերը, բարեր եղինակ։ Բարեր Կոկչյանը։ Գրիգոր Կոկչյանը։ Դինչ։ Այո, ես էլ անհամբեր եմ այս փոքրիկ ինտերվյուից հետո, տեսնենք տեսալովակը, որից հետո շարունակենք զրույցը, խնդրեմ, դիտենք։
շնորհավորում ենք լուսավոր արևոտ, հա, տեսա հոլովակի աշխուժ պրեմիերա։ Մեր եթերում շնորհավորում ենք եւ բավականին գեղեցիկ տեսա հոլովակեր, ամռանն է նկարահանվել տեսա հոլովակայով։ Եվ կպատմես նկարահանման ընթացքից։ Կես դուր եկավ ընթացքը։ Այո, շատ դուր եկավ ընթացքը, քանի որ այնտեղ տեսա հոլովակում եղան շատ զվարճալի պահեր։ Օրինակ, երբ որ դու, հա, ինչ էր խմորակին։ Եվ որ պետք է խմորակին պատրաստեի, եւ պետք է այնպես անեի, որ կրեմը թռներին վրա։ Հա, դա այդպես պետք է դեմքին, այո, պիտի լիներ, բայց այնպես եղավ, որ ոչ թե միայն իմ դեմքին եղավ, այլ ամբողջ մարմնով ես եղա այդ կրեմից։ Հասկանալի, իսկ ես օպերատորներին, իսկ օպերատորներին բաժին հասավ կրեմից։ Այո, օպերատորներին շատ հասավ, որովհետեւ շատ ուժեղ էր այդ կրեմը թռնում ու բոլորին համարյա հասել էր այդ բաժինը։ Ահա, այսպես բաժանել էր իրեն չի պահել։ Իսկ առօրյայում կարողանում ես պատրաստել։ Օգնում ես մայրիկին։ Առօրյան օգնում եմ մայրիկին։ Օրինակ ինչ ես, ամանորյա սեղանից որը բան ինքդ պատրաստել ես։ Այո, օրինակ այս տարի ես աղցանները ես եմ պատրաստել։ Բրավո, արդեն լուրջ օգնական է, այլ այդպես ասել։ Ինչ հետաքրքիր է, երկելով, միաժամանակ սովորելով, պարելով, ինչպիսին ես պատկերացնում քո ապագան։ Ինչպիսին ես լինելու ապագայում, ըստ քո պատկերացումների։ Ապագայում ինձ թվում է նույնպես կշարունակեմ, ինձ թվում է երաժշտական ուղղությամբ։ Իսկ հնարավոր է չի երկես, պատկերացնում ես առանց երկի քեզ։ Այսքան էլ չեմ պատկերացնում, բայց եթե չերկեմ, կուզեմ դառնամ ապագայում, կուզեմ դառնամ բժշկուհի, քանի որ իմ մայրիկն էլ է ուզում, այս դառնամ մանկաբժշկուհի։ Ես քեզ ասեմ, ծնողներից միշտ մի հոգի ցանկանում է, որ դառնաս բժիշկ։ Ինչու՞, որովհետև դա այն որ մեծանաս հասկանաս, ինչու՞ մեկնում եք բժիշկ պետք է լինի։ Շեշտեցինք ռեժիսորը, հա, Արսեն Երեմյանը։ Հեշտ է իրեն թարգում նրան, թե դու միգուցե քո պահանջներ ունենում ես, հա, եկեք սա այսպես անենք, թե դեռ առաջին տեսալովակն է, խելոք լսում ես։ Ես Աշլեն Երեմյանին շատ եմ հավանել, եւ նա ինչ ասում է, ես այդպես եմ անում, որովհետեւ ճիշտ բաներ է շատ ասում։ Դե, իմ ուզածը։ Այո։ Ռեժիսորը միշտ ճիշտ բաներ պետք է ասի։ Լավ, հասկանալ եմ, որ եղանակն ես ամենաշատը սիրում։ Ամառը։ Ամառը։ Ես կա պարի հետ կապված, սկանանք թե դու եթե բեմում ես, եթե երկում ես, պարը կեզ համար առաջնային կարող է լինել։ Այսինքն սիրում ես համատեղել այդ երկու մասնագիտությունը։ Այո, երկրի հետ մեկտեղ նաև սիրում եմ պարել։ Նաև արևի խմբում ես հաճախում եմ արևի խմբակ, որտեղ մենք երգում ենք եւ նաև դրետնոտ մեկտեղ բարում ենք։ Բեմադրվում եմ։ Ուրիշ ինչ առարկա է սիրում դպրոցում ուսուցող։ Անգլերեն։ Անգլերեն։ Այո, հումանիտար ուղղությամբ այնուամենայնիվ դեռ։ Ինչ ես կարծում, երբ կլինի քո հաջորդ տեսահոլովակը, երբ կնկարահանվի, կամ պլաններում արդեն, թե դեռ վաղ է խոսել դրա մասին։ Դեռ վաղ է խոսել դրա մասին։ Պետք է լավ սովորել, հայրիկին խնդրել։ Ոնց համոզեմ, մաս երկրորդ, այո, լավ սովորելով, եւ լավ, այսպեսի մի հարց տամ, կան, հա, եւ քո տարեկից քեզանից մի քիչ մեծ երկիչներ, երկչուհիներ, որոնք արդեն բավականին հայտնի են մեր հանրապետությունում, այո, որևէ մեկին կառանձնացնես, թե եւ արդյոք դու ուզում ես նմանվել ինչ-որ մեկին, թե քո ուղությունն ես ընտրել, եթե մտադիրես շարունակել։ Ես իմ ուղությունը կուզեի ընտրել, բայց կա երկչուհի, Լիդուշիկին եմ շատ հավանում, իր բեմական կեցվածքով, այո, ընդհանրապես լինել հետաքրքիր կա։ Ողջունենք բոլոր փոքրիկ երկիչ երկչուհիներին, տարիքով, այո, մաղթենք նրանց հաջողությունները, շնորհավորելով ամանորը խնդրեմ սում։ Իսկ ի՞նչն է քեզ գրավում այս ասպարեզում երկարվեստում ամենից շատ։ Ինձ գրավում է երկելը։ Կարևորը երկելը, լավ պատասխանեց, այն որովհետև շատ դեպքերում հակառակն է լինում, այդ փայլը, ինչը որ ներկայացվում է, այդ ամենը գրավում է իհարկե երեխաներին եւ մոռանում են բուն մասնագիտությունը։ Դե ինչ, երևի շնորհակալություն հայտնենք, ունես որևէ հավելումներ, ինչ որ բան կցանկանաս ասես քո հեռուստադիտողներին, ինչ խորհուրդ կտաս փոքրիկներին, որոնք դիտում են քեզ կամ փորձում են իրենք էլ համոզել հայրիկներին, որ տեսահոլովակ ունենան։ Կուզեմ շնորհավորեմ նախ հանդիսատեսի Ամանորը եւ Սուրբ Ծնունդը նաեւ, եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել այն մարդկանց, ովքեր տեսահոլովակին մասնակցել են եւ աջակցել են ինձ։
մասնավորապես Արսեն Երեմյանին, Գրիգոր Գոկչյանին եւ Մանե Հակոբյանին։ Նաեւ ուզում եմ շնորհակալություն հայտնել Բարեսես Թագուի Գևորգյանին եւ երկի ուսուցչուհի Լիլիթ Բադալյանին։ Բոլորին հիշում եմ։ Մենք շնորհակալություն ենք հայտնում քեզ հյուրընկալվելու համար, մաղթում քեզ ամենալավն ու բարին։ Լինես միշտ այդպես արևոտ։ Շնորհակալություն։ Այ շարունակենք հա ծրագիրը իսկապես լինել դրական դեռ փոքր տարիքից դրականորեն ազդել եւ շրջապատի վրա եւ հաղորդավարներին։ Եվ նկատելի է դեռ փոքր տարիքից լուսավոր մարդը դեռ փոքր տարիքից նկատելի է լինում։ Բոլորս էլ փորձենք լինել լուսավոր, Սամբեկ խոր, չգիտեմ որքանով է դա օգտակար եւ կիրառելի, բայց իր բնակավարում օգտակար խորտներով կփայլի հիմա տոնարար